Հայաստանում նոր ձևավորված ընդդիմադիր կոալիցիան բազմահազարանոց երթեր կազմակերպել մայրաքաղաք Թբիլիսիի ազատության հրապարակ դուրս բերելով ավելի քան 20,000 մարդու։ Ցույցը խաղաղ բնույթ է կրել, մարդիկ մասնակցել են ակցիային իրենց հետ տանելով ազգային դրոշն ու փոփոխության հույսեր արտահայտող գրություններով ցուցապաստառներ։ Լրացական երազանդիմադիր կոալիցիան ձևավորել է միլիարդատեր և գործարար Բիդինա Իվանիշվիլին, վերջինը մտադիր է մասնակցել հոկտեմբերին անցկացվելիք խորհրդարանական ընտրություններին և վստահ է, որ լուրջ հաջողություններ է գրանցելու։